Մենակ կտրված է մի քիչ։ Եվ դրա համար Մարիկլեղը ինձ կօգնի, ավելի շատ երևի կխոսի։ Մարիկլեղ այսօր պատրաստելու ենք ձուկը ջեռոցում բանջարեղենով շատ համեղ ուտեստ։ Մարիկլեղի սիրած ճաշատեսակն է ձուկը եւ ընդհանրապես ծովամթերքը, ճիշտ եմ բալիկս։ Այո։ Այո։ Դե սկսենք, ուրեմն ինչ ենք արել։ Նախ ինչի անհրաժեշտ մեզ։ Կլոր կտրատած սող, պոմիդոր, կիտրոն եւ կօգտագործեմ նաեւ գունավոր պղպեղ։ Ահա ես արդեն ձուկը կտրատեցի 3 մասի։ Հոգեր, այսպես տեսեք, որպեսի լցոնեմ բանջարեղենը այդ հատվածում։ Եվ հատվածում։ Եվ ինչը։ Եվ հատվածում։ Այդ հատվածում։ Այո, հիմա կհամեմենք, եւ չմոռանամ ասեմ, օգտագործելում ձկան համար նախատեսված համեմունք, եւ իհարկե չենք մոռանում։ Եվ իրեր չենք մոռանում ձեր։ Այո, դե սկսեցինք, հիմա համեմենք ձուկը։ Ահա, հիմա լցնեմ այս կտրատած հատվածներում համեմունքը, համեմենք, շատ աղ չեմ անում, քանի որ ծովի ձուկ է և աղիությունը բավականին պահպանվում է մեջը։ Մի փոքր աղ կանեմ այս գլխի հատվածում, իդեպ մենք գլուխները չենք հեռացնում և ուտում ենք ամբողջ ճովին։ Ֆրանսիացիները ձուկ գնելուց միշտ վաճառողներին խնդրում են, որ կտրեն գլուխները եւ նետում են ծովը։ Երբ որ ես եմ ձուկ գնում, արդեն ճանաչում են ձկնա վաճառները եւ գիտեն, որ պարտադիր գլուխներով պետք է գնեմ ձուկը։ Ահա, առաջին էտապը արեցինք, հիմա Մարիկլեղի հետ կփորձենք լցոնել բանջարեղենը ձկան մեջ։ Սկսենք բալիկս։ Այո։ Այո։ Ահա, շատ հեշտ եւ արագ։ Մեկ հատ պոմիդոր, մյուս հատվածում կիտրոն եւ երրորդում կտրատած սոխը։ Ահա ջեռոց գնացող տապակի մեջ մի փոքր ձեթ դրեցի եւ հիմա այս կտրատած բանջարեղենը եւ ամեն ինչը Մարիկլեղի օգնությամբ կշարենք տապակի մեջ։ Այլե բալիկս օգնենք։ Եվ անուշ բուրմունք։ Օպրի իմ աղջիկը, անկեցես։ Ահա այս կիտրոններն էլ կտնենք։ Եվ հիմա ես կավելացնեմ մանր կտրատած սխտորը, զարմացեք, այո, ձկի հետ ահավոր անուշ համ է տալիս ձկանը սխտորը։ Ահա, եւ վերջնական մի փոքր ընդհանուր բանջարեղենի վրա էլ եմ աղ լցնում։ Ահա, խնդրեմ տեսեք։ Եվ ընդհանուր նորից ձեթ, մի քիչ առատ կարելի է լցնել։ Եվ կուղարկենք նախապես տաքացրած ջեռոց մոտավորապես 20-25 րոպե։ Ձուկը շուտ է եփում եւ կնայենք աչքին, երբ որ աչքը արդեն թուլանում է, նշանակում է ձուկը պատրաստ է։ Ահա եւ վերջ, մեր համեղ ընթրիկը պատրաստ է։ Մոտ 25 րոպեում եփվեց ձուկը։ Մենք շտապենք ընթրենք, քանի որ այս անուշ հոտերը արդեն մեզ գայթակղում են։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ասելով առողջ եղեք, առողջ ծնվեք։
երկարապրեք։ Եթե ցանկանաք բաժանորդագրվեք ալիքիս, զանգակոչակի օգնությամբ կստանաք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանոթությունները։ Դե ինչ, ճտեսություն։